Իրենք ասում են, որ չկորեկտության թեով է կորեկտությունը խախտել ինքումը, բայց իրենք անդադար քաղաքական կորեկտության ջատագով են։ Օրսես Սարգսյան Գեղամյանի դատարկ գոհել էր ասում, այդ ժամանակ քաղաքական կորեկտությունը մոդա չէ, կամ Օրսես Սարգսյանը իր հաճախորդներին հաճախորդ էր ասում, քաղաքական կորեկտությունը մոդա չէ, թե քաղաքական կորեկտությունը ո՞րն է, որ մենք ասում ենք Սերժ Սարգսյան է քաղաքական կորեկտ չի, երբ պետք է ասենք Սերժիկ Սարգսյան, կամ երբեմն նույնիսկ Սարգսյան անենք, որ դառնա քաղաքական կորեկտություն։ Էս ինչ նա ակնարկներ են քաղաքական կորեկտություն, էդ ո՞վ է քաղաքական կորեկտության դասեր տալիս։ Հիմա այդ քաղաքական կորեկտության ֆոնի վրա ուզում են բան անեն, որոշակի շրջանակ ապահովեն, որից դուրս քննարկումները պետք է դուրս չգա։ Մենք ենք որոշում քննարկումները ո՞նց տեղի ունենան, ինչ շեշտադրումներով, ինչ տոնայնությամբ։ Այո, մենք տոն ենք տալիս ազգային ժողովի աշխատանքներին և շարունակելու ենք տոն տալ։ Եվ եթե որևէ մեկը, ես վերջին ելույթում պատահական չասեցի, և եթե որևէ մեկը ուզում է մեր բանավեճում պատշաճ ներկայանա, թող մտածի իր կրթական ցենզը բարձրացնելու մասին։